նրա պատկերը հայկական բոլոր եկեղեցիների սուրբ սեղաններին է։ Նրա անձնական իրերին հպվելու համար մարդիկ պատրաստ են երկրների սահմաններ հատել։ Այն օրը, երբ նա մայրացավ, տոնում է ամբողջ աշխարհը։ Իսկ նրա զավակը մարդկության պատմության մեջ դարձավ ամենահայտնի մարդը։ Նրան տարբեր կերպ են դիմում՝ Տիրամայր, Աստվածածին, Մայր Սրբության, Երկնային Թագուհի, Անապական Կույս, Սուրբ Մարիամ։ Մեզանից յուրաքանչյուրը Աստվածածնին յուրովի է պատկերացնում։ Կտակարանում նրա մասին շատ քիչ բան է ասվում, ընդամենը մի քանի հիշատակություն։ Այդ հիշատակություններում էլ նրա նկարագրությունը չկա, դրանք նրա արարքների մասին են, ոչ նրա արտաքինի, ոչ ապրումների, ոչ սովորությունների։ Նոր կտակարանը Հիսուս Քրիստոսի վարդապետության մասին է, ոչ թե կենսագրության։ Սուրբ գրքի սկզբունքն է դա, խոսել ոչ թե մարդկանց մասին, այլ իրադարձությունների, որպեսզի ընթերցողը գլխավոր ասելիքից չշեղվի։ Կտակարանից հնարավոր չէ իմանալ ինչ էր մտածում, ինչ էր երազում, որտեղ է ապրել և ի վերջո ինչպիսի արտաքին է ունեցել Տիրամայրը։ Փորձենք պատկերացնել նրա կյանքը, դա կօգնի ավելի լավ հասկանալ Աստվածածնի անձնազոհ հերոսական կերպարը։ Մենք նրան համարում ենք երկնային թագուհի, մինչդեռ նա պարզ երկրային կյանքով է ապրել, և ինչպես մեզանից յուրաքանչյուրը ունեցել է ուրախ և տխուր օրեր, ընտանեկան հոգսեր, երազանքներ։ Եվ այսպես, ինչպիսի կյանք է ունեցել Աստվածածինը։ Եթե ժամանակակից լեզվով ձևակերպելու լինենք, համառոտ կարելի է ասել այսպես. «Վաղ հասակից զրկվել է ծնողներից, մեծացել է Մենաստանում, կասկածվել է ամուսնու դավաճանելու մեջ»։ Սա Սուրբ Տիրամոր երկրային կյանքի սկիզբն է։ Իսկ հետո նա ականատես է, ինչպես է ամբողջը ծաղրուծանակի ենթարկում իր որդուն, տանջում և խաչահանում։ Նա երջանիկ մանկություն չի ունեցել, վաղ հասակից զրկվել է ծնողների հոգատարությունից և խնամքից։ Ավանդության համաձայն նա ծնվել է Երուսաղեմի մերձակամի բնակավայրում, այն վայրը, որտեղ ենթադրվում է եղել է նրա հայրական տունը, առյուծների դարպասի մոտ է։ Սակայն կոնկրետ որտեղ հայտնի չէ, այդ մասին չկան անհերքելի ապացույցներ։ Դա է պատճառը, որ ուղղափառ և կաթոլիկ եկեղեցիները, որոնք ենթադրաբար կառուցվել են այդ տան տեղում, իրարից շուրջ 100 մետր հեռու են գտնվում։ Ուղղափառ եկեղեցին Սուրբ Հովակիմի և Աննայի անունով է կոչվում, Տիրամոր ծնողների անուններով։ Մենաստանի տակ հնագույն քարանձավ կա։ Այն ժամանակներում բնական կամ ժայռափոր քարանձավներն էին ծառայում որպես կացարաններ։ Ուղղափառները համարում են, որ հենց այստեղ է ծնվել Աստվածածինը։ Քարանձավն ընդարձակ չէ և բավական սառն է։ Խոնավության պատճառով շնչելը դժվար է, մինչդեռ մարդիկ այստեղ ոչ միայն ապրել են, այլև երեխաներ ունեցել։ Ուխտավորները գալով այստեղ հոգևոր երգեր են երգում, հպվում սրբապատկերներին։ Երուսաղեմի Սուրբ Աննա կաթոլիկ եկեղեցին Փրկչի խաչի ճանապարհից շատ հեռու չէ։ Այն վայրերը, որտեղ տեղի են ունեցել Տիրամոր կյանքի բոլոր հանգուցային իրադարձությունները, իրար մոտ են գտնվում։ Այստեղ է նա ծնվել, մեծացել, ամուսնացել Հովսեփի հետ։ Այստեղ է ապրել իր կյանքի ամենածանր օրերը։ Նրա հայրը Հովակիմը բարեպաշտ մարդ էր, սերում էր Դավիթ թագավորի ցեղից, իսկ մայրը Աննան Ահարոնի ցեղից էր։ Ամուսինները երկար տարիներ զավակներ չեն ունեցել։ Դա հրեական միջավայրում անպատվություն էր համարվում, և բարեպաշտ ամուսինները անդադար աղոթում էին Աստծուն, որ փրկի իրենց հանրային արհամարհանքից և զավակ պարգևի։ Միաժամանակ ուխտ են անում, որ կնծայեն նրան տաճարին։ Երեքամյա Մարիամին տաճարին ընծայելու տոնը ոգեկոչում են քրիստոնյա բոլոր եկեղեցիները։ Հայկական տոնացույցում այն նշվում է անփոփոխ՝ նոյեմբերի 21-ին։ Ռուս ուղղափառ եկեղեցին այն նշում է դեկտեմբերի 4-ին։ Ըստ ավանդության իրենց 3 տարեկան դստերը, ուխտի համաձայն Աննան ու Հովակիմը տանում են Երուսաղեմի տաճար։ Այնտեղ է երեխան մեծանում, հասակ առնում,
Թեև պատմաբանները պնդում են, որ կանայք չեն կարող մուտք գործել հրեական սրբություն սրբոց համար ողտաճար։ Դա ըստ հրեական օրենքի բացառապես քահանայապետերի մենաշնորհն էր։ Ամենայն հավանականությամբ, ինչը չեն ժխտում նաև հետազոտողները, տաճարին կից գործել է ժամանակակից լեզվով ասած օրիորդաց դպրոց, ավելի ճիշտ գիշերոթիկ։ Այնտեղ էին կրթություն ստանում և դաստիարակվում դեռատի օրիորդները, որոնց հետագայում ամուսնացնում էին քահանաների հետ։ Ըստ էության այնքան էլ կարևոր չէ, Մարիամը տաճարի ներսում, թե դրսում է մեծանում, կարևորն այն է, որ նա մեծանում էր հոգևոր միջավայրում։ Իսկ որ տաճարին են Մարիամին ընծայել։ Այն ժամանակ Երուսաղեմում ընդամենը մեկ տաճար կար, գտնվում էր Աստվածամոր ծնողների տանը շատ մոտ, քայլելով 15-ից 20 րոպեում կարելի էր հասնել։ Այնինչ մնացել է այդ տաճարից, տեսել է ցանկացած ուխտավոր և զբոսաշրջիկ, որը գետ մեկ անգամ եղել է Իսրայելում։ Լացի պատը։ Սա հրեական տաճարի միակ հատվածն է, որ դեռ կանգուն է, կոչվում է նաև արևմտյան պատ։ Տաճարը մեր թվարկության 70 թվականին հռոմեացիներն են ավերել։ Իրականացել է Հիսուսի մարգարեությունը, քարը քարին չպիտի մնա։ Այսօր սա հրեաների համար սուրբ վայր է համարվում։ Հատկապես տոներին գրեթե ողջ Երուսաղեմը այս հրապարակում է հավաքվում։ Այստեղ բավական խիստ կանոններ են գործում, կանայք և տղամարդիկ առանձին են աղոթում, իրար հետ առնչվել կարող են միայն միջնապատի հետևից։ Պատի բոլոր ճեղքերի մեջ մարդու հասակի բարձրությամբ գրություններ են խրված։ Դրանք Աստծուն հասցեագրված նվիրական երազանքներ ու խնդրանքներ են։ Ամիսը մեկ անգամ այդ գրությունները հանում են և թաղում են ձիթենյաց լեռան վրա։ Երկտողեր թողնելու ավանդույթ ունեն նաև քրիստոնյաները, ուխտավորներից շատերն են իրենց խնդրանքները թողնում տաճարների ճեղքերում։ Վերադառնանք Մարիամի կենսագրությանը։ Տաճարի դպրոցում մեծանում էին լավագույն հարսնացուները, որոնք ամուսնանում էին կամ հոգևորականի, կամ հայտնի ընտանիքների ժառանգների հետ։ Մարիամը կարող էր և հասարակական բարձր դիրք ունեցող ամուսին ունենալ, մանավանդ որ և հոր և մոր կողմից հրեական հայտնի ցեղերից էր սերում։ Սակայն նա ամուսնանում է ոչ թե Երուսաղեմում հայտնի և ապահոված ընտանիքի երիտասարդի, այլ տարիքն առած Հովսեփի հետ, որը ապրում էր Նազարեթում, այն ժամանակվա համար խուլ աննշան մի գյուղում։ Ցանկացել է արդյոք Մարիամն ամուսնանալ, թե ուզեցել է մնալ տաճարում, իր կյանքը նվիրել Աստծուն, ինչպես այսօր կասեինք, դառնալ մի անձնուհի։ Կուսակրոնության ուխտը, ասկետիզմը հետագա դարերում է տարածվել, իսկ այն ժամանակներում ընդհակառակը, ամուսնանալն ու երեխաներ ունենալը նույնպիսի աստվածադիր պատվիրան է համարվել, ինչպիսիք տասնաբանյա պատվիրաններն էին։ Ծննդոց գրքում է ասվում՝ աճեցեք և բազմացեք։ Ինչպիսի կյանքի մասին է երազել դեռատի Մարիամը, հայտնի չէ։ Նրան տաճարում թողնել չէին կարող, կամ պետք է հայրական տուն վերադառնար, կամ ամուսնանար։ Ծնողները, սակայն, այլևս չկային, իսկ հրեական աշխարհում երիտասարդ աղջիկը չէր կարող մենակ ապրել։ Ավականին որոշում է Մարիամին ամուսնացնել։ Հրեական ընտանիքներում սովորաբար ամուսնացողների ծնողներն էին իրար հետ պայմանավորվում և համաձայնության գալիս։ Ամուսնացողների ցանկությունը առանձնապես դերակատարություն չուներ։ Ինչու է Հովսեփը ընտրվել Մարիամի համար։ Կամի ավանդություն, որի համաձայն 12 հավակնորդների գավազանները թողնում են տաճարում, հաջորդ օրը ծաղկում է միայն Հովսեփի գավազանը, դա բոլորը երկնային նշան են համարում։ Հովսեփը դավթի ցեղից էր, պատկառելի տարիք ուներ, նա բարեպաշտ աստվածավախ մարդու համբավ ուներ։ Հնարավոր է, որ Մարիամին պարզապես վստահելի մեկի, խնամատարի ձեռքն են հանձնել, որի հարկի տակ դեռատի Մարիամը դեռ պետք է հասունանար։ Այդ ամուսնությունը փաստորեն տեղի էր ունենում պարզապես ընդունված ավանդույթը չոտնահարելու համար միայն։ Ավականին և հոգևորականները Մարիամին հանձնում են մեկին, որը հորպես խնամք ու հոգատարություն պիտի դրսևորի դեռատի կույսի նկատմամբ։ Մարիամը տեղափոխվում է Նազարեթ, Հովսեփի տուն, Երուսաղեմից, քաղաքական և հոգևոր կենտրոնից մի խուլ գյուղ, որը այն ժամանակվա քարտեզների վրա անգամ նշված էլ չէր։ Դա ևս խոնարհության և հնազանդության արտահայտություն էր։ Հենց այստեղ, Նազարեթում, նա պետք է ստանա բարի ավետիսը։ Այդ պատմությունը բոլորը գիտեն։ Նազարեթում հրեշտակը հայտնվում է Մարիամին և ասում, որ Սուրբ Հոգուց զավակ է ունենալու։ Կույսը խոնարհվում է Աստծո կամքի առաջ. «Ահավասիկ, ես մնում եմ Տիրոջ աղախինը, թող քո խոսքի համաձայն լինի ինձ»։
սակայն դրա դիմաց Մարիամը կարող էր կյանքով հատուցել։ Ահա թե ինչու հենց նա ընտրվեց որպես անոթ Աստծու որդու համար։ Դա է նրա մեծագույն գեղեցկությունը եւ արժանիքը։ Սա թերևս ամենակարևորն է նրա կենսագրության մեջ։ Մարիամին ծանր փորձություն է սպասվում, ինչպես բացատրել ամուսնուն, ինչպես փարատել կասկածները։ Հովսեփը հյուսն էր և հաճախ էր տնից բացակայում, այսպես ասած մեկնում արտագնա աշխատանքի։ Ավետիսը ստանալու ժամանակ նա տանը չէր, և հանկարծ իմանում է, որ Մարիամը հղի է։ Դա լուրջ հարված է Հովսեփի համար։ Նա արդար մարդ էր և մտածում է արձակել կնոջը, բայց նախ պետք է ավականում պատասխան տա։ Նա չի արդարացրել ավական ու վստահությունը, բայց տիրոջ հրեշտակը հայտնվում է նրան և ասում է. «Նրա մեջ ծնվածը սուրբ հոգուց է»։ Հովսեփը արդար ու բարեպաշտ մեկը չէր լինի, ինչպես նրա մասին գրված է Աստվածաշնչում, եթե չհավատար։ Նա ստանձնում է պատասխանատվությունը։ Նրա հավատն է ստիպում այդպես վարվել։ Դրանով նա Մարիամին նաև մահից էր փրկում։ Դավաճանության համար հին հրեական օրենքները չափազանց խիստ էին։ Դատավճիռը նման դեպքերում մահն էր, սպանում էին քարկոծելով։ Մարիամն ու Հովսեփը խոնարհաբար հնազանդվում են հրեշտակի հրամանին և ամեն ինչ կատարում են այնպես, ինչպես ասված էր։ Դա է բարեպաշտ մարդկանց առանձնահատկությունը, թեև հենց այդ հնազանդության համար էլ նրանք էին ընտրվել մեծացնելու Աստծուն։ Փաստորեն հավատալով հրեշտակին, երկուսն էլ գիտեին, որ իրենց հարկի տակ հասակ առնող մանուկը սովորական երեխա չէ, որ երկնային շնոր է ուղարկված իրենց։ Սակայն ընտրյալ լինելու հանգամանքը նրանցից ոչ մեկին չի փոխում։ Մի բան, որ սովորաբար հատուկ է մարդկային բնությանը։ Օրնյալ ես դու կանանց մեջ, և օրնյալ է քո որովայնի պտուղը։ Այս խոսքերով է Մարիամին դիմավորում Եղիսաբեթը, Հովանես Մկրտչի մայրը։ Այդ հանդիպումը տեղի է ունեցել Հուդայի լեռնային քաղաքներից մեկում։ Մարիամը տեսության էր գնացել իր ազգականուհուն, որը ևս հղի էր և դեռ նոր պետք է ծննդաբերեր իր որդուն։ Ինչպիսի տեսք է ունեցել Մարիամը և որտեղ է ապրել իր զավակի Հիսուսի հետ։ Ինչ հագուստ է գրել, ինչ անձնական իրեր է ունեցել։ Ավետարանիչներն այս մասին չեն գրում, թեև դարեր շարունակ հազարավոր նկարիչներ վրցնել են Աստվածածնին, սակայն սրբապատկերը նկար չէ, այլ խորհրդանիշ։ Ինչ գույն են եղել տիրամոր աչքերը, մազերը, ինչ հասակ է ունեցել։ Հայկական սրբապատկերներում Աստվածածինը սևահեր է, հայկական դիմագծերով, խոշոր, արտահայտիչ աչքերով։ Բայց ամեն ժողովուրդ իր դիրամոր պատկերն է ստեղծել։ Նա ամենտեղ տարբեր է։ Ռուսական սրբապատկերներում նա ռուս կնոջ արտաքին ունի, ոսկեհեր, հաճախ կապույտ աչքերով։ Աստվածածին այնպիսի տեսք ունի, ինչպիսին նրան ուզում է պատկերացնել հավատացող մարդը։ Բոլորի համար նա մոր և կնոջ կատարելատիպն է։ Եվրոպացու համար Մարիամը նման է եվրոպացի կնոջ, հնդկացիների համար հնդկացի կնոջ, հնդիկների համար հնդիկ կնոջ, և ամենտեղ կրում է հենց այդ ժողովրդին հատուկ հագուստ,